Նոր հրաձգության կադրիականատես եղանք եւ դու կրակեցիք ազերբայջանցիերով իրանց զենքով։ Անջատի, դա։ Ինչ տեղի ունեցավ, ինչն էր պատճառը կամ ինչ էր տեղի ունենում, ասեք երկու բառով։ Իրանք մեր վրա մի հատ են կրակում, մենք իրանց վրա հայր ու հավ։ Աշկերները հանում ենք։ Ինչ տեղի ունեցավ, տղեկ։ Իրանց զենքը վերած կտորում ենք, մի բառից, էլի բառից բուն իմաստով։ Բտի մեր պոստերը հետ վկալ ենք, հալա մի բաշին էլ հետա, չէ? Հարուր տոքոս, անկասկան։ Պլագ ես տուվել ինձ, երագույն դրոշ, պահում եմ ջեմը, որ մի բաշիրի գլխեն տրեմ ախպեր, թաքի մատ ագոնի հրամանին է։ Նայ մի քիչ առաջ իրան կրակում էին և դուք իրանց վրա կրակեցիք, բայց իրանք էս պահին խուճապի մատնվեցին, թե ինչ տեղի ունեցավ, ինչ կասեք։ Դե տեսա գերեվա մի քիչ հետո, եթե չեմ մատնվել, մի հատ եք զավտավիտ կանենք, որ մատնվեն։ Լավ, շնորհակալություն։ 100% դա տենցել կա, պարոն ռեժիսոր։